ԱԻՍ-ին մամուլի ասուլիսի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի հետ քննարկում է ունեցել ՊՎՑ պետի Դավիթ Սանասարյանի գործը ԱԱԾ-ից ՀԿՑ տեղափոխելու հետ կապված, սակայն Նիկոլ Փաշինյանը դեմ եղել։ Նիկոլ Փաշինյանը որ օրենքով է դեմ եղել, որովհետև դատախազությունն է դա որոշում, թե որ մարմինը պետք է զբաղվի այդ գործով։ Նիկոլ Փաշինյանի եւ ԱԱԾ-ի տնօրենի զրույցը կարծում եմ, որ մեկնաբանվել է իրենց կողմից, դա օրենքի դաշտում ռեալիզացվող չէ։ Այ եթե հիմա մենք ունենայինք, որ դրա արդյունքում նախագահական մարմին փոխված լիներ, նոր ձեր հարցը կլիներ տրամաբանական։ Այո, օրենքով դատախազն է որոշում նմանատիպ իրավիճակներում ենթակայությունը, ընդ որում այստեղ շփոթ կա, որպեսզի դա լուծվի, այդ գործի քրեական դատավարության օրենսգրքի 190 հոդվածի տրամաբանությամբ ենթակայությունը հատուկ քննչական ծառայությանը չէ։ Պետական վերահսկողական ծառայության ղեկավարը այս սուբյեկտների շարքում չկա, ու վերաբերյալ գործերը ՀԿՑ-ին են ընդդացյալ։ ԱԱԾ-ն քննել է ոչ, ԱԱԾ-ն հարուցել է, ԱԱԾ-ին հանձնարարվել է դրան նախատեսում իրականացնել, քննության փուլում իհայտը եկել է համապատասխան սուբյեկտը։ Ուզում եմ ասեմ, որ դրա մեկնաբանության կարիքը ես չեմ տեսնում, որովհետև իմ կամ դատախազի ընդհանրապես լիազորությունների միջամտության որևէ դեպք չի եղել։ Կարիք չի, վարչապետը նաև հայտարարել։ Որդ, կարիքը այսպես է, այս պահին, եթե կարիքը լինի, այս պահին կփոխվի։ Վաղը լինի այդ կարիքը, այդ պահին կփոխվի։ Բայց փոխելուց փոխվել է հատուկ քննչական կոմիտե, ոչ հատուկ քննչական ծառայություն, ձեր ասածից դա հասկանալի է։ Չէ, հատուկ քննչական ծառայություն թե քննչական կոմիտե, դատախազը 53 հոդվածի լիազորություններով ինքը այդ պահին կլինի, թե որ նախաքննության մարմինը։ Վարչապետը հայտարարեց, վարչապետ փաստաթղթեր են կորել, դուք այդ մասով ինչ տեղեկություններ ունեք եւ հաշվի առնելով որը չէ, ոչինչ։ Կարծում եմ դրանով էլ բաց։ Ես ինքս էլ հետևել եմ այդ հրապարակումներին, պարզաբանումներ կարծում տվել են, դեռևս դա մեր տիրույթի լուծելի խնդիր չի։ Պարոն, դա դատախազությունը հաստատվի դրա դեպքացածին է, բարդի մեկի կարմահի կրծում։ Հնարավոր է ու մի հարցրեք։ Եղել է հարցրեք, չէ, չի։ Պարոն Դավթյան, մոտ 1 տարի առաջ Նիկոլ Փաշինյանի կողմից հանցագործության մասին հաղորդում եղավ եւ դատախազությունը եւ որեւէ իրավապահ կառույց դրան չանդրադարձավ, մասնավորապես խոսքը Բաղրամյան 26 տարած փողերի մասին է։ Ի վերջո ովքեր էին այն օլիգարխներ, այն բիզնեսմենները, որ Բաղրամյան 26 փողեր էին տանում ընդ որում ճամփուկներով։ Ձեր հարցին հետեւյալ կերպ կպատասխանեմ։ Դատավարական օրենքով նախատեսված հանցագործության մասին ոչ մի հաղորդում անհետևանք չի մնացել։ Իսկ այդ հարցերի պատասխանները, երբ որ հրապարակման ենթակա լինեն, կհրապարակեն։ Դուք, այսինքն, ես պատասխանեցի ձեր հարցին։ Ինչ գործ ընդդաց եղել, ինչ որ որևէ մեկը հարցակնվել է դրա հետ։ Դուք կարծում եք ցանկացած հայտարարություն դա գերադատավարական օրենքի իմաստով հանցագործության մասին հաղորդում է։ Ոչ։ Համդարձան, այսօր խորհրդարանում հնչած քննադատությունների մեծ մասը, այնուամենայնիվ դուք որակում եք առողջ քննադատության տիրույթում, թե գուցե կանանձին, ովքեր փորձում են այլ անձի համար ճանապարհ հարթել եւ ձեզ փորձում են ամեն կերպ քննադատել։ Ոչ մի բանով մտահոգված չեմ, անկեղծ եմ ասում, այս հաղորդումները առիթ են հետեւյալի. Իմ բարեխիղճ բազում գործընկերների, այսինքն բազում դատախազների, բազում քննիչների, բազում օպերատիվ աշխատակիցների կատարած թույլ տվեք անհամեմատ չլինի, արյուն քրտինք աշխատանք է այստեղ ներկայացնում։ Եվ դրան կհնչեն քննադատություններ ինչ ոճով, իհարկե մենք կարողանում ենք, նախ լսում ենք բոլորը, կարողանում ենք դրանից առանձնացնել այն կառուցողականը, առողջը, կարողանում ենք նաև կարծում տեսակ, որ մեր գործընկերներին ցույց տալ, թե որ խնդիրները որ իրանց լուծելիքն է, ոչ թե մեր լուծելիքն է եւ այլն։ Իսկ մնացած առումներով ուղղակի վերաբերում եմ ասես ըմբռնումով։ Դուք ձեզ հարմար զգում եք հեղափոխական Հայաստանում, այսպես հեղափոխականների հետ լեզու գտել։ Ես անխափան իրականացնում եմ իմ պարտականությունները եւ ձեզ խնդրում եմ այլևս այդ տոնայնության բարձր գլխավոր դատախազին չանչեցնել։ Ես ու գտնելու արժունը ասեմ։ Իրավիճակ է փոխվել ձեզ քննադատումից, ասացի կամյունից, որ անկախ նրանից հետևում ու ականջները կլինեն, ու ականջները չեն լինի, ես իմ գործն եմ անելու։ Դուք ու՞մ ականջներ եք տեսնում Արման Բաբաջանյանի հետ, եթե նրան կոնկրետ նկատի ունեն, եւ առհասարակ ու՞մ ականջներ եք տեսնում ու՞մ հետևում։ Ասելիքս ներծում եմ արդեն։ Ես ուզում եմ թույլ տալ գնամ իմ գործին, այսօր ամբողջ օրը ազգային ժողովում եմ անցկացրել։ Պատկասում եք ինչքան գործ կա անել։ Պարոն Դավթյան, մի հարց եթե կարելի է։ Եվրոպական դատարանը մարտի 1-ի գործով նախկինում հայոց դատապարտվածների մասով արդեն վճիռներ է կայացրել եւ 5-րդ վճիռը հրապարակվեց Մեքենդ Լևոնդեր Պետրոսյանի հայիցով։ Սա ձեզ համար հիմք չէ այդ փաստերը, որոնք տեղ են գտել, օրինակ որ այդ հավաքները բռնի ուժով են ծրվել, բան կամ ես ներսում դա պարզաբանեցի, կարող եմ ասել, նայեք կարճ ասեմ, եվրոպական դատարանի ակտերը նոր հանգամանքներ են անհատական կոնկրետ մարդու համար, դրանք
տարածված չէ։ Այսինքն Մուշեղ Սաղաթելյանի վերաբերյալ կայացրել է, մենք ինքներս վերցրել ենք, դիմել ենք հիմա, որպեսզի Մուշեղ Սաղաթելյանի վերաբերյալ ակտը վերաբացվի։ Բայց դա հիմ չէ, որ մյուսների վերաբերյալ էլ արվի։ Բայց մենք մյուս ուղղությամբ ենք գնում։ Բայց բոլորը եթե նույն հոդվածով են, կապ չունի, ուր կապ չունի եվրոպական դատարանի ակտը, ինքը անհատական անձի դատական ակտի վերանայման հիմք է միայն։ Բայց մենք նաև նոր երևանյակա ցանգամանքներով, եթե մեր քննությամբ ենք պարզում, որ նախկինում կայացված դատական ակտի հիմքում դրվել է որևէ ապօրինի ապացույց կամ չգիտեմ ոչ օբյեկտիվ ապացույց, մենք նոր երևանյակա ցանգամանքների տիրույթում շարունակում ենք ու արդեն արել ենք ու այդ գործընթացը, ինչպես ներսում ասեցի, շարունակական է։ Քանի գործ այդ ձեր կողմից վերաբերվում։ Եթե չեմ սխալվում, երկուսով դիմել ենք եւ ներկայումս էլ ուսումնասիրությունները շարունակվում են, ձեզ հաջողություն եմ մաղթում։